Bei Fragen bitte melden Sie sich. Bitte. Ja, klar. Guten Abend. Als Sie die gelbe Karte gesehen haben, vom Schiedsrichter, was ist da passiert? Sie haben etwas an Ihrem eigenen Spieler angeworfen. Was war das und warum? Was ist da los gewesen? Մենք նկատեցինք, որ ինչ-որ բան նետեցիք ձեր խաղացողի վրա, խնդրում եմ ասեք, ինչն էր պատճառը։ Բարև ձեզ, ես նախորդ իմ շնորհավոր եմ ձեր թիմին, երկրորդը դա մեր Կուխնյայի հարցն է, որը որ չէ ուզե բարձրաձայնեի, դա իմ հարցն է իմ ֆուտբոլիստի հետ։ Erstens herzlichen Glückwunsch und zweitens, das ist unsere Privatsache und ich werde darauf nicht eingehen. Պարոն Մելիքյան, այսօրվա խաղի հետ կապված հարց ունեմ, ուղղակի ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, Փյունիկին, բոլորիս այսպիսի էմոցիաներ պարգևելու համար, ընդհանուր առմամբ Փյունիկը ինչ-որ նոր նշաձող սահմանեց հայկական ֆուտբոլում և չի եղել այնպիսի հանդիպում, որտեղ մենք, անձամբ ես կասկածեմ, որ մենք չենք կարող հաղթել. Հետևաբար, ես մեկ անգամ ձեզ շնորհակալություն եմ հայտնում, որովհետև ամեն խաղում մինչև վերջին վայրկյանը կռիվ եք տվել։ Ես ուզում եմ ձեր միտքը ուղղակի շարունակեմ. Ես ձեզ եմ շնորհակալ բոլորից հետ, մենք բոլորով մի հատ մենտալիտետ ենք փոխել, որը որ առաջ ես հետ ձև չեմ տեսել, չեմ զգացի ինչ որ հիմա եմ զգում, դա հավատալ մեկս մյուսին ու միասնական լինել, պայքարել և այսօր մինչև վերջի րոպեները ես տեսնում եմ, որ մարզադաշտում մեր երկրպագունները մեր հետ էին, վերջում մեզ շնորհակալություն ասեցին, այդ աուրան շատ պրոֆեսիոնալ է, շատ կարևոր է, ես ներողություն եմ խնդրում, որ մենք չկարողացանք հաղթենք, մենք դա շատ էինք ուզում, բայց կուզենայի, որ դուք մտնեիք մեր դրության մեջ, հայտյա պարտությունը չունի ապրավդանի, բայց ես կուզենամ երկու բառով ասեմ, որ շատ դժվար, շատ ուշ մտանք Եվրոպա, շատ ուշ պատրաստվեցինք, մեր համար շատ դժվար էր, նոր թիմ էինք, հզոր ակումների դեմ էինք պայքարում, բայց ես չեմ ամաչում իմ թիմից, ես հպարտ եմ այդ նվիրվածությանը, այո տխուր եմ, չկա ռեզուլտատ, բայց այդ նվիրվածությանը, որ մեր տղաները աշխատում են, ես հպարտ եմ այն աշխատանքը, որ մենք չենք կոտրվում, ունենք ոգի, ունենք մինչև վերջի վայրկյանը պայքարելու ցանկություն, դա մեզ կտանի առաջ։ Մենք հիմա էլ չենք հուսահատվում, մենք գիտենք, որ ունենք ապագա, մենք ճիշտ ուղղության վրա ենք, չեմ ասում, որ մենք շատ բան ենք արել այս տարի, բայց ինչ-որ որ չհասցրեցինք անենք, մենք պետք է ուժ հավաքենք և մյուս տարի մտնենք ավելի պատրաստ, ինչ-որ մի տեղ սա կտա մեզ իր փորձ, որ մենք կարողանանք մյուս տարի ավելի շատ ուրախացնենք ձեզի։ Ich möchte mich bei meinem Team bedanken. Sie haben von Anfang an mit Mut gespielt und sie haben wirklich alles getan, um zu gewinnen. Unser Gegner war stark, aber wir werden den Mut nicht aufgeben und auch die Hoffnung nicht aufgeben, dass wir nächstes Jahr besser spielen werden. Und wir nehmen es so an, dass es eine große Erfahrung für uns war,
immer wieder bessere Ergebnisse zu erzielen. Aram. Պարոն Մելիքյան, յուրաքանչյուր պարտություն, յուրաքանչյուր նաև հաղթանակ իր հետագայի համար դաս է տալիս, դուք շատ լուրջ մրցափուլ անցաք, վերջին խմբային փուլում երկու թիմերը այնպիսի թիմեր էին, որոնց նման մեր առաջնությունում չկա, ինչ դասեր քաղեցիք այս մրցաշրջանից և հետագայում ինչ պետք է անել, որպիսի խմբային փուլում հայտնվելու դեպքում հաղթահարվի այդ խմբային փուլը? Այո, դասեր անպայման քաղելու ենք. Բայց երկու խաղը, որը մենք պարտություն տարանք, մենք արժանի չէինք պարտությանը. Ես ասում եմ, ուղղակի մեր պայեստայինները, մեր ֆուտբոլիստների որակները մի քիչ զիջեց, դաս քաղելը մեր կլինի այն, որ ժամանակից շուտ կամ ժամանակին ճիշտ պատրաստվենք, ոչ թե մենք սկսեցինք Եվրոպա խաղերը նոր այդ ժամանակ պարալելնի կոմպլեկտացիայով էինք զբաղվում. Էդ իմ ամենամեծ սխալն էր, որը մենք դասեր կքաղենք, բոլորի սխալն էր ինձանից սկսած, մենք դասեր կքաղենք և մյուս Եվրոպա մենք պիտի արդեն մինչև մտնելը, արդեն պատրաստվողական շրջանում, պատգատովկայի շրջանում մենք պետք է լիովին թիմ ունենանք, ճիշտ պատրաստվենք, ճիշտ մտնենք Եվրոպա. Հենց ամենալուրջ պատճառը դա է։ Also die Frage, welche Erfahrungen haben Sie gemacht und die Antwort, die letzten zwei Spiele, die wir verloren haben, haben wir tatsächlich nicht verdient. Und die erste Erfahrung und das, was wir nächstes Mal ändern werden, wird da sein, dass wir nicht mehr uns vorzeitig auf das Spiel vorbereiten, sondern rechtzeitig auf das Spiel vorbereiten sollen und dass wir keine Probleme mehr im Ersatzbank haben werden. Vorher. Բայց Գևորգյան, Vivaron News, պարոն Մելիքյան, խոսեցինք խնդիրների մասին, բայց կարելի է խոսել նաև դրական կողմերի մասին, եւ դուք ամենամոտն եք կանգնած եղել թիմին Եվրագավաթային բավական երկար ճանապարհ անցավ Փյունիկը, առաջին օրը, երբ դուք մուտք գործեցիք հանդերձարան եւ մարզումներին, եւ վերջին օրը այս Բազելի հետ խաղից առաջ կխնդրեի խոսեիք փոփոխությունների մասին թիմի դրական. Ես առաջի սկոդից ինչ աշխատում եմ Փյունիկում, նվիված աշխատանք եմ տեսել բոլորի կողմից, մեր ակումբը ճիշտ աշխատանք ուղղություն ունի, ճիշտ նվիրվածություն ունի, և ինչ է ես ուզեցի, որ մեր ակումբում է թիմում լիներ, դա խաղային բնավորություն ունենալը և հաղթողի հոգեբանություն ունենալը և հավատալ մեր ուժերին։ Այդ իդե գործունը մենք արդեն ունենք, ամուր մեզ ուղակի մնումա, որը շատ կարևոր է թիմային աշխատանքի մեջ, մեզ ուղակի մնումա շատ ուշադի, շատ ճիշտ վերլուծել, որով մենք զբաղվելու ենք սելեկցիայով. Մոտակայում մենք այդ պրոբլեմը, որը ունեցել ենք, մենք այդ հարցի շուրջ շատ լուրջ պետք է մտածենք, այսօր էլ։ Հակառակորդը մնացել էր 10 հոգով, ես ունեի ժամանակ, ես տենում էի կարելի էր խաղը փրկել, բայց ես մի քիչ խեղճացա սկա մեկից, դրա համար ես չկարողացա ձեռիս ինստրումենտներով խաղը փրկել, բայց ոչինչ, սա իսկական դաս կլինի և կվերլուծենք։ Also wir haben immer etwas Negatives betont, aber ich möchte auch über positive Sachen zu sprechen. Erstens, dass mein Ziel war, eine Spielkultur zu entwickeln und meine Spieler darauf vorzubereiten, dass sie das Spiel gewinnen müssen. Aber mein Hauptproblem war, wie ich schon einmal gesagt habe, also Ersatzbank. Da hatte ich noch eine weitere Möglichkeit, einen Spieler auszuwechseln, aber das habe ich nicht gemacht
Und das war meine Taktik. Robert? Mhm. Ah, okay. Պարոն Մելիքյան, նախ կրկին շնորհակալություն. Շատերը միգուցե չեն պատկերացնում, թե ինչ սխրագործություն է Փյունիկը գործել վերջին 6-րդ տուրում պայքարելով փլեյ-օֆ դուրս գալու համար. Ես անձամբ կարծում եմ, որ մեր ֆուտբոլի ներկայիս սիրողության պարագայում սա անգամ գլխից վերցատկել է այն իրականության հետ, որը մենք ունենք Հայաստանում, եւ հարցս այսօրվա խաղի վերաբերյալ է. Առաջին խաղի կեսում Փյունիկի մոտ այդքան էլ լավ չէր ստացվում գրողների կազմակերպումը, եզրափակիչ ֆազան արդեն 1 ժամ անցելից, ինչ կփոխեիք խաղի մեկնարկին, որ այսպիսի արդյունք չլիներ, եթե ինչ որ կարող եք մեկնաբանել։ Նայեք, ճիշտ է, պետք է վերլուծեմ, որովհետև հենա խաղի մեջ եմ, ամեն բան չեմ հիշում, բայց շատ լավ հիշում եմ, որ Բազելը եկել էր մեր մոտ, Շվեյցարիայի չեմպիոնը, եւ խաղում էր 2-րդ համարով ու ներքևի պաշտպանություն էի տանում, եթե հիշում եք, առաջի 15 դոպեն մենք ունեինք առավելություն, մենք ճնշում էինք գործադրել նման հզորակումբին, եւ մեր խաղավոճը ագրեսիվն էր ու պրեսինգներով եւ առաջի համարով։ Ուղղակի մի պատերացանք եւ հակագրող թույլ տվեցինք գոլը, գոլ բաց թողեցինք, ինչ որ մի տեղ մենք բոլորը շատ էինք ուզում այսօր հաղթեինք, մի 5-10 րոպե տևեց ինչ որ մի թիմում սպատ, բայց դրա հենց հետո մենք էլի աշխատանք ենք տարել ու մենք կարողանում էինք շատ ժամանակ լինել առաջի համարով ու ուղղակի վերջավորությունը, որը որ պետք է ռեալիզացնենք, մենք այդտեղ ոչ միայն այսօր, մենք այդ հարցում խեղճանում ենք, ինքը մենք այդ ֆուտբոլիստի կարիքը ունենք, մենք ունեցել ենք մի հատ դեբլե մաքուր հարցակվող, մենք պետք է մանգանք մի հատ էլ դեբլե մաքուր հարցակվող, որ մենք կարողանանք այդ ռեալիզացնելու մասին մտածել։ In der Fußballgeschichte von Armenien ist es schon ein sehr gutes Ergebnis, das heutige Spiel. Und also unser Problem besteht darin, dass wir den richtigen Moment nicht nutzen können, und um ein Tor zu schießen. Aber wir arbeiten permanent daran und wir werden die Situation irgendwie verbessern. Արման, Պարոն Մելիքյան, երկու հարց, նախ առաջինը խաղին վերաբերող։ Առաջին կեսում շատ զգացվեց, որ մրցակիցը երբ երկար փոխանցումներ էր կատարում դարպասապահից, հենց մեր կիսապաշտպաները այդ երկրորդ գնդակները չէին հավաքում, ու երկրորդ գոլի ժամանակ էլ դա կարծես խանգարեց։ Արդյոք սա առանցքային կետերից էր այս հանդիպան հենց առաջին կեսում։ Նայեք, ես լավ նկատել եմ ձեր անալիզը, վերլուծելը եւ Սլովենիայի խաղին, մի քիչ կուզենայի բացատրել։ Մենք այն թիմը չենք Եվրոպայում, որ միշտ խաղանք բաց արձակողական, ու մենք չունենք այդ ռեսուրսները, բայց ես այս Եվրոպայի խաղերին դաստատաշնը դուխով ու վստահ գնացել ենք եւ Վիեզնի խաղերին։ Ես չէի կարա ամեն անգամ լինեի երեք հարձակվողով, դա համար մեզի քիչ էր մնում, շատ քիչ, որ մեր պլանը Սլովենիայում աշխատեր, մենք 5-3-2-ով գնացինք ընդեղ ու մեր մոտ ամեն ինչ ստացվեց։ Ինչ վերաբերվում է այս խաղի համար, ուրեմն Բազելը գնդակը խփում էր առաջ այն ժամանակ, երբ որ մենք շատ օրգանիզովանի պրեսինգներ էինք անում, իսկ պրեսինգների ժամանակ հենակետայինները համար 6, համար 8 պետքա օգնեին այդ ճնշումը գործադրեին վերևում։ Երբ որ գնդակը իրանք խփում էին, մենք ունեինք իրենք ցենտրալնի զաշիտնիկ եւ մի հատ մեծ իրանց բոյով հարձակվողը։ Մի քիչ մեր կրայնի ցենտրալները ճիշտ չխաղացին, այսինքն պետք չէ 3-1 խաղալ, պետքա խաղային 2-1, իսկ 1 ավելնորդ պաշտպանը պետքա դուրս գա ապորնի զոնայում, որը որ ես ընդմիշմանը ասեցի,
որովհետև մի հարձակվող թռնում է մեր պաշտպանի հետը, մեկը պետք է տակ օգնի, իսկ երկրորդը գա ապորնի զոնա։ Դուք ֆուտբոլային մարդիկ եք, ես ուզում եմ ձեզ բացատրեմ ինչ կատարվավ, վերլուծում եմ ձեր հետ։ Հա, այո, կա թերացանք այդ պահին, ես առաջ տայմին ասեցի, որ հայտյա մենք պարապմունքներն անում էինք, ուղղակի երևի իրանք ավելի շատ վախենում էին, որ կարող է գլխով հետ կրի, բայց ինքը առաջ հետ կրում, ու կար արագություն են քիչ, սա Եվրոպայա, այդ որակի մասին եմ ես խոսում, Հայաստանի առաջնությունում այդ տղաները գիտեն ոնց ռեակցիա տան, բայց այս արագություններին մի քիչ խեղճանում ենք։ Այդքանը, եթե կներեք, կարացի ճիշտ բացատրեմ, վերլուծենք իրար հետ։ Հա, եւ երկրորդ հարցը ավելի ընդհանուր է, դուք խոսեցիք սխալների մասին, ընդհանուր եվրոգավաթներին պատրաստվելու, նաեւ դեբլեի մասին խոսեցիք, բայց նաեւ դուք հաճախ նշում եք, որ ակումբը ճիշտ է աշխատում շատ առումներով։ Ուղղակի այս դեպքում դուք ամռանը կորցրիք ոչ միայն դեբլեին, այլև Ֆիրմինոին, Կարապալոին, ճիշտ հետո նա վերադարձավ, արդյոք սա այսպես ասած ձախողում չէ, որ ակումբը Եվրոբրցաշրջան մտնելուց առաջ իր 3 գոլահարներին էլ կորցնում է ու նաև կորցնում է ավակին։ Հա, նայեք։ Ես հիմա էլ եմ այդ մտքին, որ մեր ակումբը ճիշտ է աշխատում, ուղղակի մենք ունենք մեր ռեսուրսները, մենք ունենք մեր բյուջեն, մենք չենք կարա բյուջեից դուրս գանք, ֆուտբոլիստները իրանք են ուզել գնան, մնալուց էլ ուզեցել են այնպես թիվ, այնպես փողեր, որ մենք ի վիճակի չենք ուղղակի, մենք մեր ցանկությունով չի եղել այդ ֆուտբոլիստերին բաց թողել։ Հա, ինչ վերաբերվում է ավակի համար, շատ գոհեմ Գևոր Ազարյանից, բայց եւ շատ գոհեմ մեր ավակից, Արթուր Ավակյանից։ Ես չեմ համարում, որ այդ հարցում մենք կորուստ ունենք, մենք լավ թիմի ավակին փոխանել ենք լավ թիմի ավակ։ Իսկ Ֆիրմինոն ինքն ուզեցել գնա, Դեբլեն ինքն ուզեցել գնա, մենք իրազ դրության մեջ մտել ենք, հասկանում ենք ֆուտբոլիստներին ուզում են փող աշխատեն, ավելի շատ որտեղ տալիս են, մենք չկարողացանք իրազ պահենք ուղղակի։ Fußball spielen, ja, wie mit in Slowenien können wir nicht immer eine offensive Taktik haben, denn es hängt auch vom Gegner ab, welche Taktik wir haben sollen. Und beinahe hätten wir unseren Plan in Slowenien in Erfüllung gebracht, aber die Spieler Nummer 6 und 8 waren nicht im richtigen Moment da und sie sollten im oberen Bereich mehr Druck zu setzen. Und die Außen- und Mittelstürmer mussten die 2-1-Taktik haben. Also, und was auf die Verlust von Fußballspieler von Firmino, Deble und so weiter geht, da wir haben ein Budget und wir dürfen das nicht überschreiten. Und ja, sie wollen vielleicht mehr Geld verdienen. Deswegen haben sie unsere Mannschaft verlassen. Aber wir bedauern es nicht, denn wir könnten es durch andere gute Spieler ausgleichen. Ruben? Պարոն Մելիքյան, այսօր սելեկցիայի մասին շատ խոսք գնաց, նաև այս ցուցադրած արդյունքները կօգնեն ձմեռային կամ ամառային տրանսֆերային պատուհանի ընթացքում։ Ինչ է ձմեռայինը, ձմեռային եւ ամառային տրանսֆերային պատուհանների ընթացքում այս ցուցադրած արդյունքը կօգնի ձեզ։ Դե սխալը մեզի կօգնի, որ մենք հասկանանք ու մեդ շարունակելու ցանկություն ունենք ու մեջ ունենք, այս խաղերը ցույց տվեցին, ով կարող են այս մակարդակի վրա մեզ օգնել, ովքեր չեն կարող, անպայման մենք անելու ենք փոփոխություն, բայց մենք այս ֆունդամենտը, այս բազավի տղեկը, որը մենք ունենք իրոք թիմ, այդ ձեր փոփոխություն չենք անել, մենք ունենք քանանգ 33 ֆուտբոլիստ, մեր կորիզը 20, 22, 23 ֆուտբոլիստ կպահենք, և կավելացնենք դա այդ գույդը կողքել կավելացնենք ու շատ կարևոր տեղ է։
հոգշարժվենք առաջ անպայման դա չչնիկ պետք է մենք հարցեր լուծել մենք դա մասին այսօրվանից արդեն մտածում ենք Վերջին հարցը Շնորհակալություն Շնորհակալություն